Բարև ձեզ, Փաստինֆոն շարունակում է իր աշխատանքը։ Ներքաղաքական օրակարգում առկա հարցերից այսօր զրուցելու ենք Հայրենիք կուսակցության կազմակերպական ներկայացուցիչ Արտակ Ավետիսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն համար։ Պարոն Ավետիսյան, ազգային ժողովում երկրորդ անգամ պետք է վարչապետ չընտրեն, որ իրավունքի ուժով ազգային ժողովը լուծարվի և գնանք երկրով խորհրդարանական արտահերտ ընտրությունների հասկանալու ժողովրդը ում է վստահում և ում պետք է ձայն տա այս մեղմ ասած ճգնաժամային իրավիճակում։ Եվ ահա այսօր այդ քննարկմանը ուրեմն վարչապետ Փաշինյանը հայտարարել է հետևյալը, մեջբերում եմ. $500 միլիոն վերադարձրել ենք բիզնեսին 3 տարվա ընթացքում, որը օտարված էր։ Սա այն դեպքում, երբ մեզ մեռան քննադատելու, որ չգիտեմ, ձախողել ենք բոլոր ոլորտները և այլն։ Ի դեպ, սա այն հեղափոխական մեջբերումներից առաջինն էր, ձեզ դեռ լուրջ փորձություն է սպասվում, համեցեք։ Ուրեմն տեսեք, Փաշինյանին կա բազմաթիվ մակդիրներ, էպիթետներ, որոնք այս ամբողջ ընթացքում կպել են և շարունակելու են կպնել։ Հայոց լեզուն ինքը շատ այսպես ճգուն լեզվական բառապաշար ունի և կարողանում է երևույթներին, մարդկանց այսպես բազմաթիվ բնորոշումներ ու բնութագրիչներ տալ։ Այս պարագայում, գիտեք, նույնիսկ մեր այս բազմաչարչար հայոց լեզուն իր ոսկեղենիք, իր բազմաշերտությամբ իրեն սպառել է։ Հիմա ես չգիտեմ, որ բառը օգտագործեմ, որպեսզի արդեն նորություն լինի, բայց կոնկրետ դեպքում ես վստահ ասում եմ, հերթական սուդն է, հերթական մանիպուլյացիան է։ Եվ գիտեք, շատ ծանր է, երբ ես ստիպված եմ լինում այս մարդու ինչ-որ խոսքին անդրադառնալ, ինչ-որ ելույթին անդրադառնալ, որովհետև ի սկզբանե իր ամեն մի ասածը դատապարտված է լինելու թիրախ, որովհետև ինքը սուդ է ի սկզբանե, որովհետև ինքը իր մեջ որևէ լրջություն չի պարունակում և այսպես ասում է ասելու համար, պարզապես, սա հերթականն է, որպեսզի ավելի այսպես պարզ մաչելի, ուղղակի դուրս գանք փողոց, հարցնենք բիզնեսմեններին, ասենք մեկը իր կաշվի վրա զգացել է 3 տարիների ընթացքում ինչ-որ լուրջ փոփոխություն, լրջագույն 10, հա, կներեք, լավ, ասեք, չնայած ինքը ավելի շատ 19 թվականի վրա էր ծանրանում, որտեղ հաջորդ մեջբերումն էր 19-ն է եղել միակ կայուն տարին, կներեք, որ իրենք կառավարել են, հա, 18-ը հեղափոխություն, եթե հեղափոխական դեկտեմբերյան ընտրություն, 20-ի մասին չխոսանք, կորոնայով սկսեցինք, պատերազմով ավարտեցինք։ Բնականաբար նայեք, այստեղ ամեն ինչը կոնտեքստից կդրվում է և ասվում է 19-ը և այլը, բայց նորից համեմատության մեջ ամեն ինչ գեղեցիկ, բոլոր թվերը վիճակագրական, որ ասվում են, պետք է համաշխարհային ցուցանիշների մեջ դիտարկել, որովհետև այդ նույն երևույթները համաճարակ և այլն ամբողջ աշխարհով է և այստեղ շատ հաջողակ են պետությունները, որոնք կարողացել են այս շրջափուլում ունենալ ցուցանիշներ։ Հիմա եթե մենք ասենք հիպոթետիկ 200 երկրի մեջ նայենք, մեր տնտեսությունը ինքը շատ խոր է, այսպես հետևում է երկրորդ հարյուրագի պատվավոր վերջնամասում է մեր տնտեսությունը, մենք գնացել հավասարվել ենք, ասենք այսպես չարգեշտավոր տնտեսություն չունեցող երկրներին, իսկ այս գումարները, թվերը, որ հնչեցվում են, ասենք հիշում եք, երբ որ բացվեցին հաղորդակցման ճանապարհները, առանց ամոց զգալու հայտարարում էր, որ գնացողների թիվը ավելի քիչ է, քան հետ վերադարձողների թիվը, երբ առաջի օտանավես, հեշտական մանիպուլյացիան է, հեշտական թվերն է, որովհետև այստեղ կոնտեքստից կդրված է, եթե դիտարկենք այլ պարամետրեր, կտեսնենք, որ բավականին մեծ չափով գումարել բիզնեսից տարվել է, հարգերի տեսումով, այլ վարչարարական միջոցների տեսքով, այնպես որ եթե նույնիսկ հիպոթետիկ հայ թիվը գուցե և ապացուցելի է, ընդունենք մի բա, անպայմանորեն կողքը կտեսնենք այլ խութեր, որը բիզնեսմեն իր կաշվի վրա ցավոք զգում։ Այդ առումով, այդ ձեր ասած համեմատության մեջ 2019-ին մենք ունեցել ենք, մեր երկիրը ունեցել է ամենաբարձր տնտեսական աճը ողջ եվրոպական տարածաշրջանում։ Գիտեք, էլի այս մանիպուլյացիա է, այստեղ ավելի տնտեսագիտության տասականներ կան, ես հիմա չէի, այսպես պառածից էի, բայց Հանրապետ Բագրատյանը կարծում եմ շատ գեղեցիկ անդրադարձավ այս տնտեսական աճին, որ այո, վերցված է ինչ-որ մի հատված, նորից մոնտաժած է, կոնտեքստից կդրված է և համեմատրություն է կատարած մեկ այլ թվի նկատմամբ, որի նկատմամբ տնտեսական դասական, կներեք, որ ընդհատում եմ, աճը մոգլուկ է, ճիշտ է։ Որը ասա երրորդ տարին է գալիս, ամաս խորհուրդ տալու տեղ չի հասնում։ Այո, բայց այնց էլ
Ա ինքը հա տեղ չի հասնում, որովհետև հասկանում եք, այս հեշտական է հեղափոխության ժամանակ կիրառված բազմաթիվ տեխնոլոգիաներից մեկը ներ սա նման էր հայտնի հերոսի Պաբիգին, որը եկավ հրաբարակ, սա նման էր այսպես բազմաթիվ այլ դրսևորումների, այս պարզագույն պրիմիտիվ տեխնոլոգիաների կիրառումը սա այդ շարքից է, եւ իմիջիայլոս մի շատ կարեւոր բան կա այս տեխնոլոգիայի ակումբում, այսպեսի մի բան կա, որ ինքը պարտավոր է խոսել, այլ այդ լայվերը շարունակական խոսել, այս դասականի մեջ է քաղ տեխնոլոգիան, ինքը պարտավոր է խոսել, ինքը անընդհատ պիտի երևա, կարևոր չէ ինչ հիմարություն է դուրս տալիս։ Այս ինքը առանց վիրավորանքների, պարոն Ավետիսյան, դուք ասում եք, որ սա սուտ է, ես շարունակում եմ մեջբերել, որովհետև ըստ էության մի ամբողջ ծավալուն անդրադարձել։ Բառացիորեն ասում եմ Փաշինյանի ասածը՝ դարակազմիկ փոփոխություն գույքի հարկի մասին։ Գիտեք, այդ տարակը ես հատուկ չեմ ուզում մենք մանրանանք կամ ասենք մի ողջ եթերաժամ նվիրեն գույքահարկի կամ դա վստահ եմ հիմա տարբեր իշխանական խողովակներ այդ մասին կխոսան կամ խոսել են ժամանակին ու տենց է չենք հասկանում դրա դարակազմիկը հիմա դուք բացատրեք հասկանանք գներեք ուղղակի չի ուզանա շատ ավելի իրոք անդրադառնալ քան կարելի ասել գուցե իր համար տարակազմիկ է բայց իրոք գույք ունեցողի համար սա հերթական աղետն է, հետ գնանք այն ժամանակ, երբ այս օրենքը քննարկվում էր, երբ Երևանի փողոցներում լրագրողները մոդենում էին մարդկանց, հարցնում էին սյունակների ներգրավում աղյուսակը եւ մարդ ուղղակի պարզ հաշվում էր, այսօր ինքը վճարում է 10,000 դրամ, այս տարակազմիկ փոփոխությունից հետո վճարելու է 50,000 դրամ։ Եթե տարակ գույք ունի, պիտի վճարի։ Գիտեք, միայն թանկի խնդիրը չէ, եթե այսպես չեմ ուզենա շատ խորանալ օրենքի այսպես միլիոնից ավել ունեցողը վճարում է 70%։ Հա, բայց մենք այստեղ ունենք խնդիր, որ Երևանի կենտրոնում ուղագի պարզապես երեք սենյականոց բնակարան ժառանգած մարդը, որ այս պահին ապրում է Թոշակի հաշվին, միայն այն փաստի հանգամանքի պատճառով, որ ինքը Երևանի կենտրոնում ունի բնակարան, իր ծնողներից, իր պապից մնացած, ինքը այսօր այս տարակազմիկ փոփոխության արդյունքում սկսելու է 5 անգամ ավել գույքահարկ վճարել եւ ամբողջ Թոշակը գնա այն թափ։ Փայլուն լուծում է, ես էլ առաջարկում եմ, թող Փաշինյանը իր կառավարության հետ տարակազմիկ փոփոխություններ անող ուղղակի հրաժարական տան եւ գնան օրենքի առաջ պատասխան տալ։ Հրաժարական չեն տալիս, օրենքն էլ կհասկանան, ով երբ պատասխան կտա, պարոն Ավետիսյան, հաջորդը։ Հեղափոխական փոփոխություն դատա իրավական համակարգում արդարադատության ոլորտում, օրինակ Փաշինյանը շատ ասա կրկնում, գրեթե ամեն ազգային ժողովում էս վերջին շրջանում ելույթում, որ իրենց օրոք քրեակատարողական հիմնարկներում անմեղ մարդ չկա։ Գուցե մեղավորներ կան, որոնք այսօր ազատության մեջ են, էլ իր բարերն է, բայց քրեակատարողական հիմնարկներում անմեղ մարդ չկա, ինչը ժամանակին վխտում էր քաղաքներում, հա, գաղութներում եւ մարդիկ ուրեմն հերթերով էին քնում։ Գիտեք, ինքը փոփոխությունը հասկանում է իր մեկնակետից։ Ես փորձեմ այլ կերպ բացատրել, ինքը իր մեկնակետից է ներկայացնում, որովհետև վերջի շրջանում պարզ է դառնում, որ դատարանները մեծի մասամբ անկախ են եւ ընդդիմադիր այս շարժման ընթացքում բազմաթիվ մարդիկ, որոնք ձերբակալվեցին, որոնց դատարանները արձակեցին, կալանավորման բազմաթիվ հարյուրավոր միջնորդություններ դատարանները ոչ իրավաչապության հիմքով մերժեցին, սա իշխանության համար անընդունելի է, որովհետև բերեք ճիշտ կնահատենք, եթե ես փողոցում ընդդիմադիր գործունեություն եմ ծավալում, այլ զուգահեռ գործունեություն չունեմ, ասենք բիզնես չունեմ, որ հարգայինով ինձ կարողանան կեղեկել հարազատներս իշխանության մեջ են, մի խոսքով իշխանական որևէ լծակ չկա ինձ ենթարկեցնելու, բերանս փակելու, մնում է մեկ գործիկ, ազատությունից զերկելով սահմանափակել իմ խոսելու իրավունքը, իմ ազատ արտահայտվելու իրավունքը, բայց քանի որ մի քանի անգամ ինձ տանում են դատարան ոչ իրավաչափ հիմքով ձերբակալելու, կալանավորելու միջնորդությամբ դատարանին սպաց է թողնում, որովհետև պարզապես սա բզիկ է, կմաճուկ է, ինձ լրացնելու փորձ, դատարանը բաց է թողնում, այս դատավորը դառնում է պատիտակ վնգստացող, իրենք հեղափոխական փոփոխություն ասելով հասկանում են բացարձակ կոնտրոլի տակ դատարաններ, զանգով կառավարվող դատարաններ եւ հետեւաբար որպես պրոդուկտ բնականաբար կունենան այսպես լրացված ընդդիմություն, ոչ բոլորը կկարողանան իրենց ազատության գնով հանդուրժելով այս պրոցեսը շարունակել իրենց գործունեությունը։ Սա խորհրդային շրջանում ամեն ինչ գեղեցիկ չի եղել
եղել են բազմատիվ այսպես այլախոներ, բայց դրանցից շատ քչերն են անց այդ փորձության միջոցով, մենք գուցե 1 տասնյակ կամ 2 տասնյակի չափ մարդիկ հիմա հիշենք, որոնք հայտնվել են խորհրդային բանդերում ազատախոհության պատճառով, այսինքն այն սահմանափակիչ մարդիկ են, որոնք դիմացել անցել են։ Ընդունված պրակտիկա է ազատությունից զերկելը, մարդուն ստիպում է վերանայել իր դիրքորոշումները, քչերն են այս փորձությունը կարողանում հաղթահարել։ Փաշինյանը ասում է, որ տեսեք, ժամանակին ընդդիմություններ նեղվում դատարանների որոշումներից, այսօր դատական համակարգի որոշումներից իշխանությունն է նեղվում, սա հեղափոխություն չի ինչ։ Գիտեք, այս փոփոխությունը, չէ, ինքը ճիշտ է ասում, բայց պիտի հետ գնալ եւ արձանագրել, որ այս փոփոխությունները արդեն որոշակի փուլերում սկսված էին, դերևս նախորդ իշխանության տարիներին օրենսդրական փոփոխությունների հետևանքով էր այս պրոդուկտը գեներացվել, այսինքն այն ինչ որ ունենք, դատական էս համակարգը, սա արդեն ձևավորվել է նախկինում, այս դատավորների մեծ մասն է նշանակվել նախորդ իշխանության օրոք, այս դատական համակարգի բարեփոխումների այսպես սահուն ընթացքը բերելու էր, հանգեցնելու էր սրան, ուղղակի իրավիճակը թելադրեց, որպեսզի այսպես մի փոքր բնականոն եւ դանդաղ ընթացող ռեֆորմները շատ ավելի արագ ընթանան, որովհետեւ դատական համակարգը այսպես ուղղակի հագազդեց Փաշինյանական բռնաճնշումներին։ Հիշում եք դատարանների արգելափակումը, հիշում եք ելույթները դատավորների ու դատական համակարգի մասին, սա այսպես մասնագիտական պրոֆեսիոնալ կոլեգիալ դիրքորոշում է արդահայտված իշխանություններին։ Գուցե նախորդ իշխանության ժամանակ էս պրոցեսը մի քիչ դանդաղ ընթանար, որովհետև որևէ մեկը դատավորին չէր վիրավորում, չէր պիտակավորում, եւ այս դատավորը, որը նախկինից այսպես ուներ եկած կարմիր թելի նման պրակտիկա ավանդույթ, թե գուսկերյա դատավորական պրոցեսուալ ընթեցակարգային իրավիճակների գնահատմամբ, իր ինքը ստիպված սկսեց վերանահել, երբ պատկերացնում եք դատավորը ստիպված է աշխատանքի գնալ պադուհանից մտնել, երբ թևից մեկը քաշում է, բան այս աննորմալ է, այս նոնսենս է, եւ այդ դատավորը սկսեց հագազդել, եւ նաեւ իր կոլեգաները միասին համակարգը սկսեց հագազդել, եւ այդ անկախությունը, որին տանում էին դատական համակարգին, շատ արագ սկսեց օգտվել իրեն տրված լիազորությունից, իսկ այդ լիազորությունը նախորդիվ ստացած լիազորությունն է։ Հասկանալի է, բայց Փաշինյանը պարզ է, չի՞ ինչի համար է խոսում, այս ամեն ինչը ներկայացնում ու ասում, մարդիկ այսօր մոռացել են, որ ժամանակին մենաշնորներ կար, հա, փայեր էին մտնում եւ այլն, այսօր չկա, որևէ մեկը կարող է ասել, որ նման բան կա, հարկային է իր բառն եմ օգտագործում, քերում էր գործատուներին, բիզնեսին, այսօր գրեթե չկան, եթե կանել, ուրեմն միանգամից հարցերը լուծվում է օրենքի շրջանակներում։ Այս մասին ներկայացնում է, որպեսզի գնում են կտրությունների, մարդիկ հասկանան համեմատության մեջ իրեն աջակցեն։ Եվ այդ ձեռքի հետ էլ, ինչպես ասում են, քարը նախկինների IG-ա նետում, որոնցից, ասենք, մերժվածների հետ այդ դաշինք եք կազմել դուք, ձեր քաղաքական ուժը։ Այնպես որ ջերմ բարևներ իշխանությունից ձեզ։ Հիմա խնդրեմ, կարող եք ասել։ Ուրեմն տեսեք, ինքը ընդհանրապես այս պահի ցանկացած ելույթ պետք է դիտարկել նախնդրական տրամադրության կոնտեքստում, այսինքն այս պահին ով ինչ էլ ասի, փորձելու է անպայման վեկտորը ուղղել դեպի սպասվող ընդրություններ։ Ես փորձեմ այս պահին մաքսիմալ վերանալ եւ մոռանալ, որ դիմաց ընդրությունները, գիտեք, նախկինը ես չեմ ուզենա անձնավորել, որովհետեւ դուք ինչից որ խոսում եք, ինքը երևույթ է, դա անձին չի բնութագրում, որովհետեւ մարդը կարող է լինել լավը, վատը, բայց կոռուպցիան մարդը չէ, դա համակարգ է, երևույթ է, որը գոյություն ունի, որը անում է մարդը, այո, բայց չմոռանանք, որ այդ համակարգի ներսում ոչ միայն մեր երկրում, ցանկացած այլ երկրում կան մարդիկ, պատասխանատվությունը մարդն է կրում։ Հիմա ձեր քաղաքական ուժը մեղադրում է, չէ՞, պատերազմում պարտության մեջ Փաշինյանին։ Ոչի մեղադրում, որ Փաշինյանն է գնացել առաջնագից ու պարտվել։ Փաշինյանը իր, այո, համակարգի կոլեգիալ պատասխանատու։ Նույնը Փաշինյանն է մեղադրում նախկին համակարգին։ Ասում եմ, ի՞նչ եք ուզում, որ նորից փայերում մենաշնորներ լինեն։ Տեսեք, ես հասկանում եմ, այստեղ մի բան է շատ կարևոր, այն երբ որ մենք ասում ենք, որ պատերազմը պարտվել է 5000 զոհ, ասա տեսանելի է, այն որ որևէ մեկը մեկի բիզնեսում փայ է ունեցել,
Այս 3 տարիների ընթացքում մենք որևէ ապացուցողական փաստարկ, բացի դադար խոսքից, այդպես էլ տակը չտեսանք product-ի իմաստով։ Այսինքն մենք ինչ ասում ենք հստակ փաստերով։ Համար դադական համակարգում S կա, որովհետև կա S մարդը, հետևյալ գործողություններում պաշտպանական անվտանգային համակարգում ունենք խնդիրներ եւ այս մարդիկ, այս երևույթները դրատակ ապացուցողական փաստերով ասում են։ Դուք ասում եք փայ, ես հարցնում եմ ով էր այդ մարդը, որը փայ էր բոլորի հետ բիզնեսում։ Բացի այսպես օտի մեջ կախված ընդունված արդարադրությունից, որը մենք սիրում ենք հնչեցնել առանց պատասխանատվության։ Այն համակարգի կոռուպցիոն համակարգի այն նախարարները եւ այլ այն ատկատները, որի մասին շարունակաբար խոսվում է 3 տարին բավարար ժամանակահատված է վերհանելու համար ցանկացած քրեական գործով ապացուցելու համար, որ կա մարդը, որը վերցրել է կաշառք, կամ մարդը, որը փայ է ունեցել, այսինքն այսպես մի կողմից, եթե որևէ բիզնեսմեն փայ է ձեռքից խլել էին, օտի մեծ ծերը դասած ազատությունն է ստացել, հիմա իրեն ոչ ոք չի նեղում, ինքն իրեն շատ հրաշալի զգում է, այդ փայնը վերադարձնելու փայլուն առիթ կա, իրենից շատ նենգաբար խլված, գնում է հայտարարությունը տալիս, որ այդ էս պարոն վարչապետն ասում է, որ փայերը վերադարձնելու ժամանակն է, հետ տվեք իմ փայը, որովհետև դուք շատ բուբուշ եք, լավ ենք, չկա գետ մեկ գործ, որը ապացուցողական լինի։ Լավ, գանք քաղաքական տիրույթ, ինչպես ասացիք, նախընտրական, ասացիք, որ ուզում եք վերանալ, բայց անհնար է։ Պաշինյանը գնում է մարզեր, ասում եք ընդդիմությունն ասում է գնա, իշխանությունն ասում է չեմ գնա, որովհետև ժողովուրդն է ինձ բերել, դու ժողովուրդն էլ ընտրի։ Գնում է մարզային այցելությունների, ոչխար են մարդում, մարդու առջև ոտքերի, աջակցություն ունի Պաշինյանը, թե չունի։ Ոչխար մարդուղի կողմից բնականաբար ունի, եթե այդ մարդուն ոչխարի համար կրկնակի չեն վճարել, մի հատ էլ դերասանության համար չեն հավելալ վճարել, սա տեխնոլոգիական հնարք է, որը առաջի ոչխարը չի, որ Հայաստանում մորտվել է, եթե գնանք ոչ վաղանձյալ, հիշում եք, մեծամասնական ընդրակարգի ժամանակ հեռուստատեսության բազմատիվ էին սպրդում այդպիսի կադրեր, որտեղ տարածքի պատգամավորը գնում էր որևէ գյուղ, ոչխար էին մորտում, գնում էր որևէ քաղաքական կորձիչ մորտում էին, իմ հայրենի Գյումրի քաղաքում գնում էին կարկերով էին դիմավորում, այսպես որպես քաղաքի կոլորիտ ավանդույթ, այնպես որ սա նորից նախընտրական տեխնոլոգիայի բաղկացուցիչ մաս է։ Իհարկե ես փող են տվել, ասել են արի կմորթես, հետո գիտենաս։ Գիտեք, չեմ բացառում նաև, որ մեկը շատ սրտանց ուզենար տանել, որովհետև ես էլ եմ ապրում այս երկրում, ես էլ եմ մարդկանց հետ շփվում, ես շատ լավ գիտեմ, որ Փաշինյանը ունի հետևորդներ, Փաշինյանն ունի էլեկտորատ, եւ այդ էլեկտորատից բացառված չէ, որ նաև մեկը այսպես զոհաբերեր իր ոչխարը։ Սա էլ ընդունելի, սրան էլ եմ հավատում, բայց իրականության մեջ, գիտեք, շատ հետ գնացինք, մենք պիտի ոնց որ քայլ առաջ անեինք, հասկանայինք, որ անցել են էլի այդ ժամանակները մեծարելու, դե տեսեք մի կողմից ասում ենք, ընդրական համակարգ փոխեցինք, մեծամասնականը վերացրեցինք, ռեյտինգային ցուցակները, որպեսզի քաղաքականությունը կախված չլինի անհատներից, սա կարելի է դիտարկել պրոգրեսիվ քայլ, մյուս կողմից այդ արդարադավոր համակարգի PR քարոշական տեխնոլոգիաները բերել այսօր կիրառել, ասենք անընտունելի ու անհասկանալի։ Իհարկե ես շատ լավ գիտակցում եմ, որ այդ գործողությունը կարմորտելու, սա այսպես հին Հայաստանում 10-րդ տարի վերջի 20-րդ տարի սկզբը այսպես հյուրին պատվելու մեծարելու լավագույն ձևն էր, արդահճամիջոցն էր, որովհետև այն ժամանակ այդ ոչխարը շատ թանկ էր եւ գյուղացիների համար շատ դժվար ու զոհաբերելի էր, եւ հիմա այդ ավանդույթը եկե հասել է 21-րդ տարասկզբի եւ այդ տեխնոլոգիան նորից կիրառել, եթե թվում է, թե աշխատում է, հա, իրենց էլեկտորատը հենց այդ է, որը գնահատում է ոչխար մորտելը, ուրեմն անելիք չկա, այդպես էլ պիտի լինի, սպասենք հաջորդ ոչխարներին։ Երեք Քոչարյանի աջակիցները անհրաավակ արեցին ազատության հրապարակում, ձեր տպավորությունը եւ դարպես պատիվ ունեմ, եթե չեմ սխալվում, արդեն Դաշինքը այսպես է կոչվում, հայերենի կուսակցության եւ հանրապետականի առաջիկա անելիքը, դուք ինչ եք պատրաստվում անել, երբ եք ակտիվանալու պարանացի։ Ես չէի ուզենալ ասել, որ երեք նախ Քոչարյանի աջակիցներն են, իհարկե երկրորդ նախագահի շուրջը, անվան շուրջը գեներացվել է Դաշինքը, բայց հրապարակում բազմաթիվ էին մարդիկ, որոնք մտահոգ են օրվա խնդիրներով, մտահոգ են Հայաստանի ճակատագրով,
ես տեսել եմ այնտեղ բազմաթիվ մարդիկ, քաղաքական անհատներ, այլ կուսակցությունների ներկայացնել, որոնք վստահաբար այլ տաշինքների կազմում են լինելու անհատ կուսակցությունների տեսքով ներկայանալ երեկվա միջոցառմանը, այսպես ոնց ասեմ, ինձ համար շատ ծանոթ դեմքեր էին, հայերենի փրկության շարժման ժամանակվանից դեռևս սկսած, ասենք այնտեղ կային թե հայերենի կուսակցության անդամներ, թե հանրապետականներ, ագնայդը չէ, որ մենք տաշինքով ենք գնում եւ այսպես այնտեղ ուղղակի մարդիկ էին, որոնք նաև առի հարգանք երեկվա միջոցառմանը, մեր ընդդիմադիր դաշտի գործընկերների այնտեղ էին, այսինքն այս ընդհանուր, այսպես ասեմ, ընդդիմադիր միջոցառում էր, բնականաբար երկրորդ նախագահն այն անձն է, որը Հայաստան տաշինքում իր անվան շուշ գեներացրեց այս ընդդիմադիր պևերը, մեր ծրագրերը տրամաբանական ընթացքի մեջ են, շուտով կլինի այսպես սկիզբը, մեկնարկը, որին կհրավիրվեն բնականաբար բոլոր լրատվամիջոցները, կասվի մեր ծրագրերը, մեր մոտեցումները, մեր լուծումները, մեր տեսլականը, այնպես որ սովորական, նախընտրական ընթացքի մեջ ենք, թերևս սպասենք ֆորմալ նաև հրամանագրին, որովհետև այսպես դեռ տիրապետում է այս կարծիքը օդում, որ այն մի բան լինելու է, ընդդրություն չի լինելու հավանաբար, այդ մտահոգությունն ու վախը կա։ Չեն կնդրելու վարչապետին ու էլ դրանից հետո ինչ պետք է լինի։ Դրանից հետո ինչ որ չգիտեմ, նորից նոր բան, որը ասենք մարդ երևակայությունը մարդկային անսահմանը իհարկե օրենս դեռ օրենս սակուցի վեր չնե, սպասենք նախագահի հրամանագրին էլ ընդրության հայտարարման մասին, ասենք վեճի մի ինստանցիա վավերացումն էլ հաստատվի, ասենք կարող էր եւ նախագահը չստորագրի ինչ որ X պատճառաբանությամբ, սպասենք այդ փուլն էլ հաղթահարենք եւ այսպես մեկնարկի մասին անպայման կազդարարվի, առիթ կունենանք մեր ծրագրերի գործողությունների ընթացքի մասին ասելու, ինքը վստահ եմ լինելու է շատ ավելի կոլորիտային քարոզարշավ, շատ ավելի տարբերվող քարոզարշավ, շատ ավելի ասելիկով, որովհետև մենք այսպիսի մի հատ սկզբունքով ենք առաջնորդվում, պոպուլիզմի իհարկե լավ բան է եւ հաջելի գործիք է նախընտրական ժամանակահատվածում, բայց այդ պոպուլիզմը բերեց, հանգեցրեց մի իրավիճակի, որում մենք այսօր գտնվում ենք, դրաաբար մենք այսպիսի մի հատ բանաձև ենք առաջարկում, գիտեմ կարող եմ կանեմ կամ գիտենք կարող ենք կանենք, սա նշանակում է, որ եթե այդ երաշերտ հարթության բաժանենք, մենք գիտենք մեր երկրի խնդիրները, մեր առաջ մարդահրավերները տեսնում ենք հստակ, մենք կարող ենք, սա նշանակում է, կարող ենք լուծել համակարգային այս ամբողջ խնդիրները եւ կանենք, սա վստահություն է սեփական ուժերի ռեսուրսի նկատմամբ եւ մենք իրոք իրատեսորեն ենք տրամադրված, գիտենալով, ախտահանելով խնդրը, ախտորոշելով, ախտահանելով եւ բուժելով, այսինքն այս ընթացքը այս 3 քայլն է, հստակ գիտենք, կարող ենք կանենք, այս սրանով շարժվելու ենք առաջ, որովհետև ուղղակի գիտեք պարզապես գնալ այսօր հարցնել, վայ ժողովուրդ ջան, բա մենք եկել ենք հարցնենք, բայց այս ինչ դարդուն եք, բան ասում եք, այս այցերը Փաշինյանի էր, այդ ժպիտը դեմքին, վայ ես եկել եմ, բան մի հատ հարցնեմ, ինչ կա չկա, թե երկրի վարչապետը չգիտի իր երկրում ինչ կա չկա, այսօր նոր որոշել է գնալ Գավառ, որ հասկանա ինչ խնդիր կա, որ մի հատ նախընտրական ծրագրում դրա լուծումները տանի, ախր 3 տարի առաջ գիտեիք, ասում էիք, բայց գիտենալով հանդերձ ոչ մի բան չարեցիք ու հլը մի բան էլ ավելի հետ գնացինք, այնպես որ սա նորից այդ տրամաբանության մեջ է, մենք կշարժվենք մինիմալ պոպուլիզմով, գուցե զրոյին մոտ պոպուլիզմի տարեր կլինեն մեր քաղաքացիության մեջ, մենք Տաշինքի անունն էլ այսպես պատիվում են պատահականորեն չի ընդդրված, մի այսպես տրվակ ասեմ, մենք ես մեր 30 տարվա անկախության ճանապարհի ընթացքում ունեցել ենք ամեն մարդ իր ոլորտում պատվով ծառայող հայրենագիսներ, դուք ձեր տեղն եք ձեր աշխատանքը պատվով կատարել, բժիշկը իր երթմանն է հավատարիմ մնացել, բայց մի շերտ կար, որ շարունակվող, չընդդադվող, անընդհատ սպասման, պատերազմի սպասման վիճակի գտնվող երկրում կար մի շերտը, հայ զինվորներ, հայ սպաներ, որը մաքսիմալ պատվով կատարեց իր 30 տարվա առաքելությունը եւ իր ամենաթանկը իր կյանքը տվեց, մենք այստեղ նաեւ մաքսիմալիստ ենք պատվախնդրության առումով եւ
այդ հայ զինվորի, հայ սպայի, այդ այրունը հարգելով, այդ անցած ճանապարհը հարգելով, այդ պատվի մաքսիմալիստական զգացումով ենք մոդենալու և սա պատահական խոսքեր չեն։ Իրոք, եթե ամեն մեկս պատվախնդիր լինենք մեր տեղում, ամեն ինչ կհաջողվի և ամեն ինչ տեղը կգնի, ամեն ինչ կորած չէ, վստահեցնում եմ, մենք իրոք տեսնում ենք այն Հայաստանը, որը հնարավոր է կարծես։ Հասկանալի է, շնորհակալություն արձազրույցի համար։ Պարտակ Ավետիսյան, հայերենի կուսակցության կազմակերպական ներկայացուցիչ։ Խնդրու առարկան Հայաստանի ներքաղաքական զարգացումներն էին, երկրում ստեղծված իրավիճակն ու արդեն ըստ էության նախընտրական ուրեմն այս շրջանը։ Շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։